Հունիսի 13-ին մարտաֆիլմ հիշեցնող կրակոցներ են հնչել Երևանում ժամը 00:30-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանությունում և Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության Երևան քաղաքի վարչությունում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Նորագավիթի առաջին փողոցում հնչել են կրակոցներ և կազդո։ Շամշան.com-ը հայտնում է, որ ոստիկանները ու պարեկները դեպքի վայրում հայտնաբերել են երիտասարդ տղայի դի 30-ից ավելի ինքնաձիգից կրակված պարկուշներ, գնդակներ, արնանման հետքեր։ Արնոլրատվականին հայտնի է դարձել, թե ով է սպանված երիտասարդը։ Վերջինս Մհեր Խաչատրյանն է, որը ապրիլյան պատերազմի մասնակից է եղել։ Նախնական վարկածի տարբեր թեմաներ են եղել կողմերի միջև, ավելին սպանվածն ու սպանողը ծանոթներ են եղել։ Հուսանք քննությունը կպարզի, թե ինչն է եղել բում պատճառը, ինչի արդյունքում 26-ամյա երիտասարդին զրկել են կյանքից։